Շարունակում ենք կենտրոնի առավոտը սելի հեռուստադիտողներ, մեր հյուրերը արդեն տաղավարում են, հիմա ես թեման կներկայացնեմ։ Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնը վերադարձել է Լիբանանում կայացած հյուրախաղերից, որտեղ հանդես էին եկել Հրեշը լուսնի վրա ներկայացմամբ։ Ավելի մանրամասն կպատմեն մեր հյուրերը Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնի գլխավոր ռեժիսոր Վահան Խաչատրյան և թատրոնի տնօրեն Արմեն Հարությունյանն են մեր հյուրերը։ Բարև ձեզ, շնորհակալենք, որ մեր հյուրն եք։ Այսինքն լավ նորություններով եք եկել։ Դե պատմեք, պատմեք, ոնց անցավ հյուրախաղերը, Լիբանանը լավն էր, թե չէ։ Շնորհակալ եմ առաջի հերթին հրավերի համար, ու հյուրախաղերը դե անցավ։ Բականատակշիր, այս այդքան հյուրախաղերը շատ ջերմ ընդունվեց, ներկայացումը իրանց կոմից այլ կերպ ընդունվեց, քան մեր, որովհետև դա վերջի վերջո Հրեշի լուսնի վրա դա իրենց պատմությունն է, իրենք ավելի մոտ են այդ պատմությանը, դա հենց իրենց պապերի պատմությունն էր։ Եվ երկու օր անց մեջ լեպլեցում դահլիճները, և հետո այդ բացական վերաբերմունք, որ չկա, ես զարմանում եմ, ես հիվեմ, որ գոնե մեկը ինչ-որ նպատակդրված պետք է գա, որ բացական վերաբերմունք ունենա, մի բան պետք է անի, երբ որ չի լինում այդ նպատակդրված բացական վերաբերմունքը, եթե դա ինձ անհանգստանում չէ, դա սա որպես կես կատակ, բավական լավ ընդունվեց։ Հետո ես մի քիչ ինձ շատ լավ զգացի այնտեղի մեր հայերից, ես իրոք երբ որ նայեմ ես իրենց այդ երկրում այդ ամեն ինչի մեջ կարեցել են պահել իրենց հայկականությունը, իրենց հայելինելը, չգիտեմ, տեղ-տեղ մեկ-մեկ անգամ նախանձեց իրենց դրան էլ հասակուսակցությունը։ Լեզվա մտածելակերպով, անչով, օրինակ, երբ որ գնում ենք մենք գյուղ, գնացինք մեկ գյուղ, որի անունն էր Անջար, անապատով գնացինք անապատային գյուղեր, գյուղեր, մեկ էլ հայկական գյուղ, որ անապատի մեջտեղը մարդիկ իրենց ձեռքով կառուցել էին դրախտ, ու ամեն ինչը հայկական էր այդտեղ, դպրոցներից սկսած, եկեղեցիներով, ամեն ինչը, Խաչքարով, անգամ բան Արցախի ձեդում և Բաբոնկային, ամեն ինչը, այսինքն ծերից ծեր, այսինքն անապատի մեջտեղը մարդիկ իրենց ձեռքով իրական դրախտ էին կառուցել, իսկ եթե շորջ գյուղերը նայեմ, այս մահմետական գյուղերը էին, չէր հասկանում, թե դա ինչ է, դա գյուղ է, դա ինչ է, ոնց է այդտեղ հնարավոր ապրել, ու այդ ամեն ինչի մեջ հանկարծ մուսալերցիներ էին, մուսալերցիների թոռներ էին, ովքեր Անջար գյուղում կառուցել են իրենց, ու հետո ինչով ես լավ զգում, արաբների հետ երբ որ շփվում ենք, հակ հասկացանք մեկ բան, եթե ուզում են ավտոմեքենա սար, քեմփ չանում է, առաջինը ման են գալիս հայ, եթե ուզում են ոսկի գնել, ման են գալիս հայ, ինչ ուզում են անեն, առաջինը ման են գալիս հայ, որտեվ հայը այդպես ասած որակի բարձր, ամոր բարձր եկալ, եթե անգամ խոհարարի հետ երբ որ խոսում ենք, հարցես որտեղից ենք, ասացինք հայ, ինքը փորձեց ապացուցել մեզ, որ ինքը հայ ընկերներ ունի, որտեվ դա որ ռուսը խոսք ունի, դա պրեստիժն է, ես ինձ իրոք այնտեղ լավ զգացի, ավելի շատ այդ մի քիչ որ ժպիտ ապացվում էլի, երբ որ տեսնես, հետաքրքիր արդյունք ունեցաք խոսելու այս հայաստանյան իրավիճակի մասին, իրենց կարծիքը լսել։ Իհարկե ունեցանք, որովհետեւ խոսել ենք ամեն մեկս մեր կարծիքն ունեն, գոնականաբար իրենք իրենց կարծիքն ունեն, իրենք իրենք շատ ցավոտ ամեն ինչի կատարվում է, շատ ավելի ցավոտ են, դամ գիտեք իրենք ռեալ հասկանում են այն, որովհետեւ իրենք ժամանակին ոնց որ այսօր Արցախն ու ոնե զրկվել, իրենք նույն ձև այդ ամեն ինչի միջով անցածների սերունդներ են, երևի իրենք ավելի շատ, մենք հել տակ ենք, թարմ ենք, սթափ ենք, ինչ որ սենց, իրենք ավելի խորն են գիտակցում հարցը, ավելի խորն են գիտակցում հետևանքները, իրենք հետևանքն են, ու ինչի Հրեշի լուսնի վրա ներկայացում, որտեղ Հրեշի լուսնի վրա ինձ համար ներկայացում է հետևանքների մասին, ոչ թե հենց բուն պրոցեսի մասին, որ Թուրքիայի երիտթուրքերի կողմից կատարված ոչրագործության մասին, այ հետևանքների մասին է, որ հետևանքներն էլ ավելի վատն են իրականում, քան այս ոչրագործությունը։ Պատմությունը հետևյալն է, որ մազապուրց եղած երկու հայ հաստում են օտար ափեր և փորձում են իրենց ընտանիքը կազմել, բայց անցյալից վերապրածից հետո իրենք ոչ կարողանում են ողանում զավակ ունենալ, որովհետև ստրեսներից հետո և դա դառնում է պրոբլեմներ, իրենք ապրում են իրենց այդ անցյալի հուշերը չեն թողում հանգիստ իրենց ապրել, այսինքն հետևանքների մասին է, և հենց այդ պատմությունն է, որ Լիբանանայցյան հայության կողմից դա իրենց պատմությունն էր, և իրենք նայեցին, կարծես թե այն պատմություն, որի միջով իրենց պապերն էին անցել։ Նայեք, մնացեք ուզենամ պարոն Հարությունյանը մեր տնօրեն ավելի մանրամասն։ Դե լավ ասացիք իմ միջայլոց, որովհետև մարդը ապրում է, և ինչ որ բաներ երբ իրեն զրկում է, թույլ չի տալիս, բացառապես հետևանքներից ելնելով թույլ չի տալիս, ինքն շատ բան կարող ենք մեզ թույլ տալ, բայց միշտ մտածում ենք իսկ հետո, բա դրա պատասխանատվությունը, հիմա այդ հետևանքը, որը, չգիտեմ, Հրեշն լուսնի վրա ներկայացում է, ինձ թվում է, թե բոլորիս ցավն է, բայց, չգիտեմ, հաճախ է կարդ ունենում շրջագայելու ներկայացմամբ։ Այս ներկայացմամբ առաջի շրջագայությունները այս պահին նոր պայմանավորվածություններ են լինում, Հրեշն լուսնի վրա սիրված ներկայացումներից էր Արցախում։ Մենք Արցախում այն բեմադրել էինք ռուսալեզու պրինցիպալ, որովհետև մեզ պետք էր, դե ունեինք խաղապահ կոնտինգենտ այնտեղ,
Իդեպ խաղապահ կոնտինգենտը մեծ սիրով գալիս էր դիտում էր այդ ներկայացումը։ Իրանք առաջին անգամ որ եկել են չեն հասկացել ուր են եկել։ Բայց երբ որ եկան տեսան որ կա թատրոն, այսքան կա մշակույթ եւ մարդիկ իրենց հետ խոսեցին, իրենց լեզվով ներկայացրեցին, իրենց պատմական մի դրվակ քես ծանոթ լեզվով, դու մի քիչ այլ կերպ սկսեցիր նայել այդ ամենը, այսքան ինքը ի սկզբանե նպատակը իր աղել էր այլ։ Բայց հիմա եկվա դրությամբ արդեն մենք տրանսֆորմացիայի ենթարկեցինք, նույնիսկ վերաբերմադրվեց նա հայերեն, հայերեն լեզվով ու նոր այնքան հայկական տարբերակը Լիբանանում եղավ առաջնախաղ։ Ահա, որտեղ մենք Ստեփանակերտում խաղացածը դա եղել է ռուսյա լեզու եւ բուն նպատակը խաղապահ կոնտինգենտին ծանոթացնել հայկական պատմության մեկ դրվակի հետ, որ մարդիկ հասկանան որտեղ են իրենք եւ ովքեր են հայերը։ Որտեղ այդտեղ լավ կարմիր գծով ընդգծված է հայ թե դերական թե բացասական կողմերը եւ հայ լինելու տեսակը, տարբերվող տեսակը, որ ինքը ունի իր ուրույն առանձնատկությունը։ Ու նաեւ հասկանում ես ինչով է ինքը տարբերվել եւ ինչով է ինքը խանգարել այստեղ եկած տարբեր տեղերից, միջին Ասիայից եկած ցեղերին ինչով են խանգարել մենք այստեղ։ Անդրադառնա անկլ դրանին, որովհետև թերությունների մասին գոնե թե ավելի լավ պետք է իմանալ, քան արժեքների, արժեքներին էլ, բայց արժեքները արժեքների թերությունից բացի, գիտեք ինչ կա, երբ որ ես մի քիչ ասեմ, ասեմ, էլի, երբ որ մի քիչ մեծամտության խնդիրներ էլ ա եղել մեր կողմից, երբ որ դու վերցնում ես մի կալվածք, դու մենակով ես սկսում այդ կալվածքում նալ Լիբանանում այդ բանը նկատեցի եւ մի քիչ սարսափեցի, որ դու մենակով ունես հսկայական կալվածք, քո պարտեսպանը թուրք է, չգիտեմ, հավաքարը, քո մյուսը, մյուսը, չգիտեմ, թաթար է, մյուս, մյուս տարբեր ազգեր, եւ դու մենակ քո ընտանիքով ես, մեկ էլ մի օր, չգիտեմ, իմամի հայտարարություն քո այդ աշատողները հասկանում են, որ դու մի քիչ շատ ես գլուխ բարձրացրել ու արագի մեջ հարցակում են քեզ, ունես զրկում են, ուտես դու ունես զրկված, հասկանում ես, որ դու մենակ ինչ-որ սենց վերևից նայելով դու կարծել ես աշխարհին, ուրիշ ձև ես կարծել նայել աշխարհին։ Մեր մեղքը, երբ որ դիմացիները մյուսի մյուսի մյուսին են փորձում մեղադրել, ես ասում եմ, եկեք առաջինը մենք մեր մեջ մեր մեղագալու աստիճանը հասկանանք, մենք չենք ուզում մեղագանք մեր առաջ, մենք մեր մեջ, մենք առաջ քրիստոնյա ազգն ենք մեզ համարում, բայց դեռով հպարտանում ենք, որը որ հպարտությունը առաջին մահացում է դա։ Այո։ Ու դենս կողմ շահունակել պատճառները, բայց եկեք պատճառները շատ կարող ենք խոսել իրականում։ Դե հա, բայց ես կարծում եմ, երբ մարդը սկսում է հասկանալ իր հաստողումներն ու թերությունները, այդ ժամանակ սկսում է շտկվել ու այդ ժամանակ խնդիրները սկսում են լուծվել։ Լավ է, դու չես հասկանում, ուրեմն չի լինելու ոչինչ։ Կարճ ասեմ մի հատ պրիմիտիվ բան։ Ուրեմն բոլորի մոտ հարցը ինչ ենք մենք առաքելական եկեղեցի, չէ՞։ Անշարժ բան, ինչ որ փորձում, ես ինվերտություն ունեմ։ Երբ որ յուրաքանչյուր մարդը այս աշխարհում ունի իր առաքելությունը ու ունի իր բարոյականությունը, ինչպես մարդ, այնպես էլ ազգ ունի առաքելություն եւ բարոյականություն։ Եթե դու քո բարոյական կերպարը կորցնելով շեղվում ես քո առաքելությունից, ստանում ես այն, ինչին արժանի ես։ Ըստումա կարճ կոնկրետ պատասխաններ, ես դիստ է։ Շատ լավ պատասխաններ։ Ձեզ պիտի շուտ կանչեինք հյուր։ Շատ ենք։ Բայց կանչում ենք, այնպեսա որ դուք արդեն մի քանի անգամ մեզ հյուրեկել եք։ Հա, իսկ վատացած դուք մի քանի անգամ մեզ մերժել եք։ Չէ, չէ, մի քանի։ Չէ, գիտե մի հատ գալիքնամ չենք մերժում։ Գիտե։ Հա, մի քանի անգամ մեզ հյուրեկել եք, հələ շատ էլ գալու եք։ Անդրադառնալով փաստորեն, այսպես ասած, պրեմիերային, հա, այնտեղ եղած հանրության տպավորությունը, բացի չգիտեմ, որ հավանել էր, հետևություն անող տպավորություն էր։ Իհարկե։ Մինչև հիմա մենք մեզ գրում են, որ շատ կարոտում են մեզ, մենք էլ իրանց ենք իսկապես կարոտում, որովհետև շատ հետաքրքիր անցավ մեր հյուրախաղերը։ Մենք կխնդրեմ մի քիչ։ Մեր հյուրախաղերը շատ հետաքրքիր անցան։ Ես առիթից օգտվելով կուզե շնորհակալություն հայտնել ջահի ղեկավար Հակոբ Լադոյանին, ով որ կազմակերպեց մեր հյուրախաղերը եւ սաղ իրանց անձնակազմը ամբողջ օրը մեզ հետ էին, մեզ հետ շրջում էին, մեզ տանում էին, մենք եկեղեցիներ գնացինք։ Գիլկո մեծին տան Անթիլիասան, միջի դեպարտատիվ բանը մեզ համար։ Ահա, եւ իրանք ամեն ինչ անում էին, որ մեզ լավ զգանք, օտարության մեջ չզգանք։ Դրանից հետ երկու ներկայացում խաղացել ենք եւ շատ լավ ընթունեցին։ Այս ներկայացումից հետո մենք հասկացանք, որ ճիշտ ասած մենք վախենում ենք, որ կարող է ինչ-որ բան չլինի, քանի որ առաջնախաղ էր եւ ստեղ-տեղ չունենք փորձեր անելու, առաջի փորձը բեմում դեղ են քարել։ Մենք դա կնշենք։ Առաջի փորձը բեմում դեղ են քարել,
մի օր առաջ բեմն փորձ ենք արել, լույսերն ենք դրել, երաժշտության, այսինքն տեխնիկական փորձեր ենք արել։ Երկրորդ օրը արդեն առաջնախաղ էր, քանի որ պարոն Խաչատյանը շեշտեց, որ մենք ունեինք ռուսերեն տարբերակով, հայկական տարբերակը մի քիչ տարբերվում էր այն առումով, որ առաջինը լեզուն էր, երկրորդը դերակատարներ են փոխվել։ Մենք մի քիչ վախենում ենք, որ կարողա լավ չընթունվի, որովհետև ներկայացումը չենք խաղացել, ռեակցիա հանդիսատեսին չգիտենք, ոնց կարողա, այո։ Եվ շատ լավ ընթունեցին, մենք էլ շատ ուրախացանք, որ կարողացանք այդ կարճ ժամկետում այդ բեմադրությունը մակարդակով ցույց տանք իրենց։ Իրականում ասենք, տանջանք էր դերասանների համար, դուք որպես դերասան կհասկանաք, որ մենք իջնում ենք Լիբանան, ասենք դուրս ենք թռում առավոտ շուտ, հասնում ենք Լիբանան այնտեղ, հենց պետք է մարդիկ հանգստանան, ասում հանգիստ չկա, միանգամից իջնում ենք, դատարկվում ենք հյուրանոցում, դերասանական կազմը ամբողջը կամ դահլիճ, վերջ։ Չի հետ քշում, մենք ներկայացում ենք խաղում։ Չի հետ քշում, հոգնած եք, ճանապարհից եք, էս այն, ոնց է ուղիղ դահլիճ, գնում ենք դահլիճ, ու սկսում ենք միանգամից փորձանալ։ Այստեղ ուզում եմ շնորհակալություն ասեմ իմ ՀԱԿ-ի կազմակերպության ընկերներին, իրենք իմ ընկերներն են Արազը Բաղդասարյան, որը երբ որ մենք Արցախից այդ դեպքերը մեր եղավ, մենք երկրորդ Բարան Փափազյանի թատրոնն արդեն երկրորդ ներկայացումն է խաղում։ Մենք անցած տարի հանձնեցինք հրեշը անմահների դիրքը ներկայացումը խաղացինք դրամատիկական թատրոնում, Երևանի Եղափլանյանի ավան դրամատիկականում խաղացինք, եւ մեր ընկերները, որ տեսան տարած չունենք, ոչինչ չունենք, իրենց օֆիսային տարածքը դրամատերեցին մեզ, անվճար, անփոխատուց, ասացին խնդրեմ փորձեք, նո օֆիսային տարածքում փորձերը արել ենք։ Նո ինչը որոս մենք մնացել ենք այդտեղ եւ այդ օֆիսային տարածքում կարացանք փորձեր, բայց այնտեղ ոչ լույս կարող ես դնել, ոչ նորմալ, ոչ բեմկա, ոչ այդ ատմոսֆերա բառասը չկա, դա համար հենց մենք իջանք միանգամից անցանք փորձի այնտեղ։ Ի դեպ այնպես ստացվեց, որ հետաձգվեց մեր հյուրախաղերը։ Մենք պետք է մի քիչ օբյեկտիվ պատճառով, օբյեկտիվ պատճառով հետաձգվեց պատերազմական իրավիճակի հետ կապված, ու մեր գլխավոր դերակատարուհին զավակ ունեցավ։ Չէ, մի րոպե, գլխավոր դերակատարուհին փոխվեց։ Փոխվեց այդ ընթացքում խնդիրներ առողջապահական, մյուս գլխավոր դերակատարուհին արանքում զավակ ունեցավ։ Մենք ոչ ոնց ասեմ, 15 օրական երեխան գրկած, մենք ասենք Լիբանան։ Քանի գրեխա 7 հոգով պիտի գնանք, 8 հոգով ասեն Լիբանան, նորացին երեխա հետներես, ու այդ շատ ունիկալ իրավիճակ էր, որ երբ բեմում դերասաներ խաղում էին, ռեժիսորը ու թատրոնի տվյալ թատրոնի մյուս մեկ նորացին երեխա էի, ես սարսափելի վախ ունեմ նորացին երեխաների, այդ պանիկայի մեջ նայում, հանգարժ լացի, չգիտեմ ինչ, բավոր լացի ինչ եմ անելու, հիմա ձեն հանեց, այսինքն մի հատ ուրիշ այդ ամեն ինչից մի կողմ, բեմից դուրս, կուլիսներում, մի հատ ունիկալ բանի մեջով ես անձամբացա, որովհետև դե երեխային պետք է նայեք, ես մի քիլ փաթիլը, տեղ ռեժը փաթիլ առնունով տեղ ռեժ կարար Լիբանում, լավա կին կար հետես, որ ինքը կարող էց ինքս սկսել լացի, ես սկսում եմ պանիկայի մեջ բազմուսել, ինքս մի աման հանգստացեք, ամեն ինչ նորմալ է։ Շատ գրքին ու էքստրա պայմաններում եղել։ Գարսուներ, գարիկներ, մեր եւ Արևիկը Այազգանները շինշում։ Արևիկ Պետրոսյան, Գարիկ Հովանեսյան։ Հա, ես Այազգանները չեմ հիշում դերասանների։ Կարևոր գոնե անունները հիշում ենք։ Հա, ես անունները չեմ հիշում իրականում, ես խնդրեմ ականել էր, որ երեխան ծնվեց, նոր։ Չէ, շատ ունիկալ է։ Բայց մի պես պետք է երեխան ծնվեց, ուզում հասկանալ, դուք ընտրել եք դերասանուհի, որը շուտով պիտի երեխա ունենար։ Այո, այո, այո։ Բայց այնտեղ լրիվ ուրիշ պատմություն է։ Հա, լրիվ ուրիշ պատմություն է, ուրիշ է, հենց այդ արծա։ Էքստրիմ է տեղից հասել։ Էքստրիմ է տեղից հասել։ Դերասանուհու ընտրությունից է էքստրիմը սկսվել։ Սովորաբար երկու ամսում այսօր։ Չէ, իրականում փոփոխության խնդիր եղավ դերակատարին։ Դերակատարի փոփոխության խնդիր։ Հա, ասեմ ժամանակ չունի։ Հա, բայց քանի ամիս եք փորձել, որ այդ ակտիկը հասել է հղիանա, Լիբանել արդեն ծնվել է այդ ժամանակը խնայելու համար, որ իրանք տաններ փորձեն, անընդհատ փորձում են, որտեղ ձեքստերը շատ երկար են, դա անընդհատ փորձերի կարիք կար։ Էքստրիմ է, մի խոսքով։ Էքստրիմ է, էքստրիմ, բայց ճիշտ ընտրություն ենք արել եւ մտավախություն կար, որ երեխան կարող է լացի մամայի ուշադրությունը դեպի կուլիսները լինի, դրա համար երեխային շատ հերոյ են տարել, որ լացը։ Հա, բայց ամենաունիկալն է, փորձի ժամանակ շատ անհանգիստ են բոլորը, որ պետք է հանդարտ երեխան երեխան 3 ժամ փորձի ընթացքում մի հատ ծպտուն չանեց, ասի դուք եք մեղավոր։ Երեխան երբ որ ձեզանից հեռու է, երեխան ձեն չի անում, հենց մոտիկա ձեն անում, չէ՞։
Իրականում չէ, հետո շատ սիմվոլիկ էր, որ հենց այդ թեմայի մեջ մենք խոսում ենք մի թեմա, որտեղ իրականում Հայկինը չի կարողam զավակ ունենալ։ Ու չգիտեմ, երևի ես միշտ սովորեմ, որ Աստուծո խառնել ու պատկերացնել մեջ։ Այդ էլ է սովի հետևանքեր, չկան զավակ ունենալ, որովհետև սովի տեսածի հետևանքը որբանոցի հետևանքն է, որովհետև որ նայեմ ենք նույն կերպ, երբ որ խոսում ենք այդ որբանոցներից, որի մասին ներկայացման մեջ խոսվում է, ախր Լիբանանի տվյալ հանդիսատեսը որբանոցների զավակների թորներն են, այդ նույն որբանոցների, որի մասին մենք խոսում ենք։ Այսինքն թեման իրանց դեր շատ։ Մի խոսքով, այստեղ խաղալու եք։ Պլանավորում ենք արդեն այս պայմաններությամբ, այնպես է ստացվել, այսօր արդեն վերջնական կլինենք, մեր ընկերները նորից հանդիպում ունենք, փորձելու ենք եւ Երևանում հիմնական շրջաններում։ Լավ, բանը բացեմ, ես մի քիչ փողանա էքսպերիմենտալ բան ենք ուզում անենք, բավական հետաքրքիր, մենք ուզում ենք նորագույն տեխնոլոգիաներն ու հրեշ լուսնի վրա ներկայացումը միքսը համատեղենք իրար մեջ, այս պայն մի քիչ մոնտաժային աշխատանքների վրա ենք նստած, որտեղ լավ, փորձելու ենք նաեւ արհեստական բանականությունը կիրառել արդեն բեմում։ Ինչո՞ւս մենք փոփոխություններ անենք, դակրություն, որովհետև դրվակա, որ դրվակները օրինակի համար պատմում են այդ ցեղասպանից ոնց են ընտանիքը կոտրել, տեքստայինից բացի վիզուալիզացիա ստեղծել։ Բայց ինչու՞ արհեստական բանականություն։ Ուզում ենք փորձենք, մի հատ էքսպերիմենտ, ինքը ված բան չի, ինքը ուղղակի կարող է արհեստական բանականությունը մի քիչ բարձրացված է, ավելի շուտ 3D Երաճում գրաֆիկապես սկսենք։ Արհեստական բանականություն չէ, արհեստական բանականություն դնենք ծրագրի վարելու վրա հերթականության, վարելու վրա, որովհետև դա տեխնիկական ազնագազմ է, տեսնում եք փոքր հələ խնդիրներն հեռու են բան, զուտ դրա համար, բայց երաճապ գրաֆիկան եւ իրականն ու ռեալն ու իրեալը խախտել իրար մեջ դնել, դա փոփոխել փորձելու ենք, տեսնենք ինչքանով կստացվի, դա զուտ մտքեր են այս բանին, որոնք այսօր կպայմանավորվենք, որ արդեն ուզում ենք կոնկրետ տեղ կա, որտեղ ուզում ենք բազավորվել, այսօր դե արդեն սպասում ենք, մենք թատրոնների հետ կապված խնդիր ունենք, տեղ տրամադրելու ներկայացումներ խաղալու, եկեք խոսենք։ Չէ, ասենց ասեմ, թատրոններից ում դիմել ենք, այսքան ժամանակ խնդիր չի եղել, որ ես ասենց ասեմ, էլ երբ Արցախից երբ որ դեպքերն եղավ, երբ որ դրամատիկականում խաղում ենք, ինձ հարցեցին, ինչի բոլորը մերժեցին, ասի չէ, չկա Հայաստանում մեկ թատրոն, որ Արցախի Վարան Փափազյանի անվան դրամատիկական թատրոնն ունի մերժի, չկա տես բան։ Չէ, ուղղակի դու էլ պետք է հասկանաս, որ իրանք ունեն իրենց խաղացանկ, իրենց գրաֆիկ, ու պետք է մտնես այդ գրաֆիկի մեջ, հետո վերջը դու պետք է մի տեղ ինքնուրույն բազավորվես։ Ինքնուրույն բազավորվես, հասկանաս, որտեղ ես դու բազավորվում, որ մարդ հասկան, որ չգիտեմ, այս ինչ խաչմերուկում, այս ինչ նկուղում, այս ինչ թատրոնն է, թեկուս։ Դու պետք է քո տեղն ունես, այս թատրոնից այն թատրոնի միջոցով նույնիսկ ես բոլորը իսկ ընդունեմ, բոլորը։ Չկա մի թատրոն, որը իրոք դա այդպես է, որ ասի չէ, մի եկեք։ Գրաֆիկի մեջ ուղղակի իրենց մտնում ես գալիս ես, բայց չէ, մենք պետք է որ մենք մեր ունենանք առանձին վերջապես, տեսնենք։ Պետական աջակցություն բնականաբար չկա։ Բնականաբար 0 եւ մինուս էլ է։ Չէ, չէ, 0-ն երբ որ մենք Արցախում էինք, մեզ 0 դրամ չէին տալիս, բայց մենք 0 դրամով ստեղծում ենք ներգացումներ։ Հիմա ընդհանրապես չկա 0-ն, դա ճարվեց 0-ն, դա մեզ համար թիվ է հատավարձ տալիս։ Չէ, 0-ն մեր համար թիվ է։ Չէ, հիմա չկան։ Կարգաճակ չկա, ոչ չկա, բայց մենք մեզ ոնց որ ասել են, մենք Դե եթե ազգային անվտանգության սպառնալիք ենք, հիմա Արցախի մշակութային կենտրոնն են, այո։ Մեզ ասեմ, որ դուք սպառնալիք եք, դրա համար էլ։ Հա, գիտեմ, այդ մասին շատ են էստեղ խոսում։ Չէ, բացել ասում են, այնպես չի, որ գախնիկ են բացում։ Ես ուղղակի բացել ասում եմ։ Բայց ես գիտեք, մի բան եմ ուզում ասեմ, եթե մենք սպառնանք, Լիբանանում կար թե Թուրքիայի թե Ադրբեջանի դեսպանատը, ու շատ լուր մեզ PR-ը գնում, որ բանն է, Փափազյանի թատրոնն է։ Լեմ ես անգամ հումոր արեցի, ասի եկեք հրավիրենք, էլ իրանցել։ Հրավիրենք, ասենք, Արցախի Փափազյանի թատրոնը ստեղը հրայատում սուղարկեք, հումորով չհասկացան, լուրջ ընդունեցին, նստած մտածում էին ոնց հրավիրեն։ Բայց չէ, երևի, ես չեմ ուզում, այն որ Աստվածը ամեն մեկին թող իրա, ամեն մեկից թող քնի իր խղճի առաջ, մենք մեր խղճի առաջ փորձել ենք մաքուր լինել ու շարունակելու ենք աշխատել, թող արգել են մեզ, թող թույլ չտան, չգիտեմ։ Չեն արգելում, բայց աջակցություն չկա, դա լրացուցիչ կոնտեյներ է մեր համար։ Խաղանք մեկա։ Էդ լավ է։ Էդ տրամադրվածությունը շատ լավ է, որովհետև այդ արտահայտությունը բազմիցս էլի մեր Արցախի հայրենակիցները ստաղավարում ասել են, թե համագործակցության համար ինչ են առաջարկել Արցախ, բարի ծերաժարվել, որպեսզի լինի համագործակցություն եւ այլն։ Բայց ես կարծում եմ պետք չի գնալ դրան ընդառաջ, որովհետեւ եթե մեզ մոտ թատրոններ ենք փակում, չգիտեմ, ինչ որ շենքեր ենք փակում, միավորում, վստահ եմ, որ այդ դեպքում էլ անգամ հրաժարվելու դեպքում էլ ոչինչ չի արվելու, ընդհակառակը ստանալու են բանավոր ուղղակի այն պատասխանը, որ այո, մենք պատրաստ ենք հրաժարվել Արցախ բարից։
Իսկ ես կարծում եմ, որ սկզբունքները առաջնային պիտի լինեն։ Իհարկե։ Եթե մարդը սկզբունքներ ունեն, ուրեմն չեն հրաժ։ Գիտեք հարցը, նայեք, դեն ճիշտ ու անկեղծ տեքստով ձեզ ասեմ։ Մեզ երբեք այդ հարցով չեն դիմի։ Ուղիղ տեքստով ասում եմ, մեզ անգամ չեն փորձի դիմել այդ հարցով, չեն էլ առաջարկի նման բան, ոչ թե իմանալով մերժում, այլ հասկանալով, որ ամենք մեջ կոնֆլիկտային ենք իրականում, էլի։ Իմանալով, որ ինչի մեջով կարող հետո իրենք անցնեն, ու միևնույնն է հետո ինչ կլինի։ Սենց էլի։ Այսինքն վատն է, որ մենք արդեն հասցել ենք նրան, որ թույլ ենք տալիս, որ մեզ նման բան առաջարկեն։ Այո։ Ինձ համար դա արդեն վատ է, էլի։ Ձևակերպումը լավն է, այո։ Դե հենց մենք թույլ չենք տալիս, էլի, որ մեզ առաջարկեն, բայց փողոցային լեքսիկոնի մեջ չէ, բայց հա։ Շատ իրողություններից ապշած ենք, որովհետև ժամանակին չենք էլ հավատում, որ ինչ-որ մեկը կարող է իրեն թույլ տալ հային, չգիտեմ, բաց տեքստով այդպիսի բան ասի։ Այսօր մենք հասանք նրան, այո, որ մենք լսում ենք։ Ուրիշ բան, որ մենք չենք ընդունում կամ բոյկոտում ենք եւ այլն, դա հարցի մի կողմն է, բայց որ հային նման բան են առաջարկում հայը։ Երևույթը արդեն, այո, արդեն այդ երևույթը շատ վտանգավոր է։ Մենք ծնող երեխա հարաբերության մեջ ենք, հա, դու շատ բան կարող ես չընդունել, բայց կա մի սահման, որ դու երբեք քո ծնողին չես կարող թույլ տալ, անգամ ասել քո ծնողն էլ քեզ, որպես երեխայի չի կարող թույլ տալ, եւ այդ սահմանը հատվում է։ Այսինքն այնտեղ ընտանիքի մոդել չկա, այնտեղ կա 4 տարօրինակ երևույթներ մարդկային, որոնց պետք է կամ հոգեբուժարանում տեղավորել, կամ հասկանալ։ Չէ, հոգեբուժարանը լավ տեղ է, էլի պետք չէ։ Հա, չէ, հոգեբուժարանը։ Գիտեք, ամեն ինչի մեջ ամենալավ որն է, եկեք այդ մի լուսավոր կետ գտնենք այս ամեն ինչի մեջ, ամենալավն է նա, որ Արցախի դրամատիկական թատրոնը կա, գործում է, ստեղծագործում է եւ մեծ պլաններ ունի։ Ձեր աչքերի մեջ էլ այլ կա, որովհետեւ դուք ձեր սիրած գործով եք զբաղվում եւ դուք ձեր գործը լավ եք կատարում, իսկ մեր ամենամեծ խնդիրը նա է, որ ամեն մարդ պետք է իր գործում իր աշխատանքը սիրի եւ լավ կատարի, սիրով գնա աշխատանքի։ Սա կարեւորագույն ֆակտոր է։ Շնորհակալ ենք, որ մեզ հյուրեիք։ Ձեզ էլի բազում շրջագայություններ ենք մաղթում եւ ըստ մեկական թողարկ ունենանք նախ տաղանդավոր դերասանների լավ ներկայացումներով ներկայանալ աշխարհին ու էլի հիշեցնել Արցախանունը։ Ձեզ շատ շատ պրեմիերաներ, մենք էլ մեր տաղավարում ձեզ սիրով կսպասենք։